Իրականում Ռուսաստանի վարչապետը դեռ չի այցելել Հայաստանի Հանրապետություն, պարզապես նախատեսված հանդիպում կա ամսի 8-ից 9-ը ԵԱՏՄ միջկառավարական հանձնաժողովի, որը շատ վաղուց պլանավորված է եղել, և այցը նախատեսված է, եթե չեմ սխալվում, ամսի 8-ի երեկոյան, և միջոցառումները սկսվում են 9-ի առավոտյան, մենք ինքներս էլ ունենք հանդիպումներ և օրակարգային հարցեր, և հետևաբար հանդիպումից հետո միգուցե ճիշտ կլինի այդ հարցը ուղղել արդեն վարչապետի աշխատակազմին։